Ադրբեջանի հակահայկական քարոշչության մասին նախագահը խոսել է լրագրողների համահայկական 5-րդ համաժողովի մասնակիցների հանդիպմանը։ Նշեցնեմ, որ Ստեփանակերտում կայացավ 21-րդ դարի մարտահրավերները, տեղեկատվական անվտանգությունը և հայ լրագրությունը թեմայով ֆորումը։ Այնտեղից լրագրողները շտապել են Սյունիք, որտեղ երկրի ղեկավարը նրանց շնորհավորել է մամուլի օրվա առիթով և նշել, որ միշտ ուրախ է Սփյուռքի մեր հայրենակիցներին տեսնել հայրենիքում։ Համազգային բոլոր նպատակների ուղղությամբ աշխատանքներում նախագահ Սարգսյանը կարևորել է հայ լրատվության դերը համահայկական հիմնախնդիրների լուծման օժանդակելու անհրաժեշտությամբ, մասնավորապես ամբողջ աշխարհում հայապահպանության գործին նպաստելու առումով։ Նախագահի խոսքով հայդատի արդարացի լուծմանը, լոբիստական աշխատանքների արդյունավետ կազմակերպմանը էապես կարող են նպաստել լրատվամիջոցները։ Նախագահ Սփյուռքի լրագրողներին հիշեցրել է, որ մարտի դաշտում տարածաշրջանն անհրաժեշտ է ամրապնդել դիվանագիտության ոլորտում, իսկ հակաքարոշչությանը դիմագրավելու և հիմնախնդիրը միջազգային հանրությանը ներկայացնելու գործում անկասկած անփոխարինել է Հայաստանի և Սփյուռքի լրատվամիջոցների, նաև օտար լրատվամիջոցների հայ լրագրողների հրապարակումների դերակատարությունը։ Արգելի լրագրողներ, դուք մեծ ու շնորհակալ գործ եք անում։ Ես շատ լավ հասկանում եմ, որ արտերկրում հրատարակել և տարածել հայկական մամուլ իրականում նշանակում է մեծ զողողություն կատարել, նաև նշանակում է դառնալ համայնքային կյանքի կազմակերպիչներից, համախմբողներից մեկը, զբաղվել հրաշագեղ հայրենիի պահպանմամբ ու տարածմամբ, պահել հայկական ինքնությունն ու հայկական ոգին, ունենալ սեփական դիմագիծ, ազգային արմատ, հայկական մտածողություն և վերջապես դառնալ հայ ժողովրդի ու նրա տարբեր հատվածների հոգևոր ու պատմամշակութային ժառանգության պահապանները, ազգային արժեքների և ավանդույթների վերարտադրության ու զարգացման խթանողները։ Ստեփանակերտում կայացած համաժողովին մասնակցել է Սփյուռքի 25 գաղթօջախից ժամանած ավելի քան 100 լրագրող։ Սփյուռքահայ մամուլի հիմնական խնդիրը ֆինանսավորումն ու բաժանորդագրությունն է։ Սփյուռքի մամուլի խմբագիրների խոսքով թղթակցության և նյութերի առումով դժվարություններ գրեթե չկան։ Ընդգծվել է Հայաստանի և Սփյուռքի տեղեկատվական դաշտի գործակցված աշխատանքի կարևորությունը, դրական գնահատվել այդ գործում Սփյուռքի նախարարության կողմից կատարվող աշխատանքը։